Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ Կամրջաշինության այս տարվա բյուջեն 1.8 միլիարդ դրամ, գետնից բարձր հիմնանորոգվում է մոտ 1 կիլոմետր։ Արյան պետական բանկը նորակառույց շենքում պետության ու մասնավորի համատեղ ներդրումը 850 միլիոն դրամ է։ Այգուց գործարան է հասել արդեն ավելի քան 80 000 տոննա խաղող, մթերման գործընթացի մասին հարցազրույց տաղավարում։ Եվ գինու տուրիզմը որպես զբոսաշրջային զարգացող ուղղություն, հարմավիրում ավելանում են հյուրերին աննապակ ոգելիցով դիմավորող հասցեները։ 1.8 միլիարդ դրամ այս տարվա կամրջաշինությանը, ընդհանուր հիմնանորոգման աշխատանքներ են մոտ 1 կիլոմետրի վրա։ Ընդ որում հաշվարկում ներառված չեն ընթացիկ նորոգվող ճանապարհները միավորող կամուրջները։ Աշխատանքի ծավալը պատկերացնելու համար խոսենք թվերով։ 2024-ին գրեթե երրակի ավելի շատ շինաշխատանքներ են ընթանում, քան նախորդ 2 տարին միասին վերցված։ Այստեղ առյուծի բաժինը 640 մետր նոր հաճնի կամրջինն է, որը Հայաստանում ամենաերկարն ու ամենաբարձրն է։ Շինարարությունն էլ ընթանում է նոր նորմերով ժամանակի պահանջներին համապատասխան։ Ավտոճանապարհի 60 սանտիմետրանոց հիմքն ու ասֆալտը խնամքով քողարկել էին 50-ամյա կամրջի ամենալուրջ խնդիրները։ Պիտանի չի լինի, 12 ծառամատրեն ինչ դարձավ։ Շինարարի ու պատվիրատուի համար սա Սևանի տրանսպորտային հանգույցի միակ ստրեսը չէր։ Փողի վերին շերտը հանելուց հետո նաև պարզել են 70-ականներին կամրջի շինարարության ժամանակ այն մոտ 60 սանտիմետրով լայնացրել են։ Հիմա դեֆորմացվել են միացման կարերը։ Գործին զուգահեռ շինարարները սպասում են նոր լուծումների։ Նախագծերի հետ կապի մեջ ենք, իրանք եկել են, նայել են, մի հետ ընթացքի մեջ արդեն։ Կառուցման ժամանակ գնացող եկողները թեթև մարդատարներով էին քիչ ինտենսիվությամբ, հիմա միջպետական ճանապարհի այս ուղեանցը պիտի դիմանա նաև խոշոր բեռնատարների ծանրությանը։ Հաշվել են, ժամում մի ուղությամբ 1000 մեքենա է անցնում, հանգստյան օրերին երրակի շատ։ Ջրամեկուսացման շերտը նախատեսված վերեն հոսկային եռանկյունի եւ երկշերտ ասֆալտ։ 2024-ին պետ բյուջեից 1.8 միլիարդ դրամ է հատկացվել կամրջաշինությանը, ընդհանուր հիմնանորոգման աշխատանքները մոտ 1 կիլոմետրի վրա են, ընդ որում հաշվարկում ներառված չեն ընթացիկ նորոգվող ճանապարհները միավորողները, եւս 2 կամուրջ հրատապության կարգով ընդգրկվել է այս տարվա ծրագրում։ Արատի մարզի Գետապնյան և Դարբնի գյուղի հատվածում Մասիսիս դեպի Վաղարշապատ ճանապարհի հետ հատվածում երկուստ են վթարային վիճակում են, մրցույթային գործընթացներ իրականացված են, առաջիկա օրերին բնակիչները տեսնեն, որ աշխատանքներ են իրականացվում։ Աշխատանքն արդեն տեսանելի է Հայաստանի ամենաերկար ու ամենաբարձր կամրջի վրա։ 640 մետր ձգվող մետաղական կոնստրուկցիաներով կապուղին երկհարկ է, նախատեսված երկաթուղու ու ավտոմոբիլների համար, միացնում է Աբովյանը նոր հաճնին։ Պետք է կատարվի դեֆորմացիոն կարերի կառուցում, որտեղ Իրանը շատ վատ վիճակում է, դրա համար շատ կոշտ է կամուրջը աշխատում, դրանք պետք է փոխվի ամբողջությամբ։ Կամուրջ կառուցող շինարարական խումբ հավաքելը հեշտ գործերից չէ, այստեղ հատուկ վարպետություն է մասնագետից պահանջվում։ Հայաստանում այդպիսիք քիչ են։ Նաև այդ պատճառով է նոր հաճնի կամրջի հիմնանորոգումը ձգձգվել, նախորդող 3 մրցույթները ձախողվել, մնացել էին արկախված։ Ծավալներից ելնելով մասնագիտացված կազմակերպությունների ռեսուրսները արդեն չեն բավականացնում, որպեսզի այդ ամբողջին մասնակցեն։ Նոր հաճնի կամուրջը կառուցման ժամանակ ջրամեկուսացվել էր էպոքսիդի խեժի և խճի խառնուրդով։ Հիմա տեխնոլոգիան փոխվել է։ Հնից մնացորդները մաքրելու են ավազաշիթով, կառուցեն մայթեր, ասֆալտապատ են։ Այս տարվանից արդեն կամրջաշինության համար գործում են նոր նորմեր՝ ժամանակի պահանջներին համապատասխան։ Արյան պետական բանկը նոր հասցե, նոր գույք ու նոր տեսք կունենա։ Յոլյան արյունաբանության ու ուռուցքաբանության կենտրոնի մասնաշենքը արդիականացնելու անվտանգ արյան պաշարների բավարար պայմաններ ապահովելու համար պետությունն ու բարեգործական կազմակերպությունը միասին մոտ 850 միլիոն դրամ են ներդրել։ Կյանքերի փրկության համար դոնորական արյան պաշարները ավելանում են, դրանց պահպանման համար անհրաժեշտ ժամանակակից նորմերին համապատասխան ենթակառուցվածքներ ստեղծելն առաջնային էին։ Վերջին նորոգումից հետո անցել էր գրեթե 20 տարի։ Յոլյան արյունաբանության ու ռուցքաբանության կենտրոնում գործող Արյան բանկում է հավաքվում դոնորական արյան հիմնական պաշարը։ Հետո արդեն ըստ անհրաժեշտության առաքում են Երևանի ու մարզերի բուժկենտրոններ։ Արյան բանկ ունենալը ռազմավարական նշանակություն ունի յուրաքանչյուր երկրի առողջապահության համար։ Արյան բաղադրամասերի փոխներարկումը մի շարք կլինիկական իրավիճակներում ոչ միայն առողջության բարելավման, այլև անմիջականորեն կյանքի փրկության միջոցառում է։
Դոնորական արյունն իր կենսական նշանակությամբ շարունակում է մնալ անփոխարինելի գլխավոր արյունաբանը թվերն է մեջբերում։ Եթե 2001-ին 5000 դոնոր է եղել, մոտ 15000-ը 2016-ին, ապա անցած տարի մոտ 22000։ Արյունատվության դինամիկ աճ կա, դոնորների քանակն էլ ավելանում է, միայն թե նրանց 9.5%-ն է, որ գումարի դիմաց չէ արյուն հանձնում։ Արյունը այն կարևորագույն բաղադրիչներից է, որը հնարավոր է ստանալ միայն մեր կամավոր արյունատվության շնորհիվ։ Այս տարի մենք մեզ համար թիրախ ենք դրել, որ 2000 առնվազն կամավոր արյունատվություն պիտի ապահովենք։ Անվտանգ արյան բավարար պաշար ունենալու, պահեստավորելու, պահպանելու և պահանջվող բուժկենտրոն արագ հասցնելու համար նորու ժամանակակից պահանջներին համապատասխան պայմաններ են պետք։ Անցած տարվա գարնանն է մեկնարկել նոր շենքի շինարարությունը, արդեն ավարտական փուլում է։ Ներկայիս արյան բանկը դոնորների շարունակական աճող հոսքին արևս չի կարող բավականացնել։ Վերջին անգամ արյան բանկը վերանորոգվել է 2006 թվականին, ուստի արևս դժվար է ապահովել անհրաժեշտ սանիտարահիգենիկ պայմանները։ Նախկինում արյան բանկը տեղակայ ված է եղել Որսող արյունաբանականի շենքի կիսանկուղային հատվածում, որտեղ պայմանները մեղմ ասած այն չէին։ Հիմա մենք լրիվ նոր շենք ունենք, որտեղ բոլոր ժամանակակից պայմանները ապահոված են։ Արյան բանկի նոր հասցե ունենալու ֆինանսական հատկացումների զգալի մասը պետական բյուջեից է, կարևոր գործին նաև բարերար է միացել։ Պետությունը մոտ 600 միլիոն դրամ է ներդնում, Ջինիշան հիմնադրամը մոտ 250 միլիոն դրամ է ներդնելու, և մենք ունենալու ենք պատշաճ կառույց, որը կկարողանա մեր երկրի կարիքները բավարարել։ Նորակառույց Արյան բանկը նաև կմեկտեղի բոլոր ստորաբաժանումները, որոնք անդրաժեշտ են Արյան հավաքագրումից մինչև Առաքում։ Նորագույն չափորոշիչներին համապատասխան Արյան բանկը կշարունակի համակարգել մարզային կենտրոնների աշխատանքը։ Մեզ համար ոչ միայն Արյան հենց բանկի կառուցումը և դրա նորագույն չափորոշիչներին համապատասխանությունն է կարևոր, այլ նաև ամբողջական ցանց կառուցելը։ Վերջին տարիներին մենք միավորեցինք բոլոր մարզային Արյան կայանները և հիմա գործում է մեկ ամբողջական համակարգ։ Աշխարում ընդունված վարկագից է արյան դոնոր դառնալը, ու կարևոր չէ կամավոր թե գումարի դիմաց։ Մեր երկրում էլ անվտանգ արյան պաշար համալրելու կարիքը միշտ կա, մինչդեռ մենք այդ մասին հիշում ենք հիմնականում արտակարգ իրավիճակների ժամանակ, իսկ արյան կենտրոնական բանկում հավաքագրվում է արյան ամբողջ պետական պաշարը։ Սեպտեմբերը թեժեղ խաղող աճեցնողների ու խաղողը ընդունողների համար մթերման գործընթացի մասին ենք խոսելու, տաղավարում է Էկոնոմիկայի նախարարի տեղակալը։ Պարոն Խոջոյան, սովորաբար այս ամիսներին կարծես թե նախարարության համար ամենաստրեսայինները գոնե գյուղ ոլորտը համակարգողների համար, ունեք նախնական տվյալներ, թե որքան խաղող է աճեցվել և ընդունողները որքան են պատրաստ ընդունել։ Նշեմ, որ 2023 թվականին խաղողի համախառն արտադրանքը կազմել է շուրջ 213,000 տոննա։ Այս տարի կանխատեսվում է գրեթե նույնական ծավալ։ Ասեմ, որ արդեն մեկնարկել է մթերման գործընթացը և մեր կողմից հավաքագրված օպերատիվ տեղեկատվությամբ արդեն իսկ 82,000 տոննա խաղող մթերվել է։ Խաղողի մթերման գործընթացին ընդառաջ Էկոնոմիկայի նախարարությունը մշտապես իրականացում է նաև վերամշակող կազմակերպությունների կողմից նախատեսվող մթերման ծավալների մոնիտորինգ, և այս տարի պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ վերամշակողների կողմից մեզ տրամադրված տեղեկատվությունը ծավալների մասին ավելին էր, քան կանխատեսվող արտադրության ծավալները, այսինքն պահանջարկը գերազանցում էր առաջարկը խաղողի, և դա է պատճառը, որ այսօր, երբ մենք մարզային այցելություններ ենք իրականացնում, արձանագրում ենք, որ վերամշակող կազմակերպությունների կողմից առաջարկվում է, համատական կարգով նշեմ, բավականին բարձր գին, քան նախորդ տարիներին էր։ Դա խոսում է նրա մասին, որ պահանջարկը խաղողի նկատմամբ այս տարի ավելին է, և վերամշակող կազմակերպությունները փորձում են տարբեր գործիքներ կիրառել, որպեսզի գրավչությունը դեպի իրենց գործարան մեծացնեն, և տեսնում ենք, որ հերթերը, որից բավականին շատ բողոքում էին ֆերմերները, այս տարի այդ հերթերն էլ շատ կարգավորված են, և խաղողը, երբ հասնում է գործարան, առավելագույնը 2-3 ժամվա ընթացքում կարողանում են խաղողը բեռնաթափել։ Պարոն Խոջոյան, սովորաբար կառավարությունը ամեն տարի իրականացնում է այս ուղղության բաջակցության ծրագրեր, նույն խաղող ընդունողների համար սուբսիդավորող վարկերը տրամադրում, որպեսզի
մեծ հաշվով հնարավոր է շատ բերքընթունի գյուղացիներից, ֆերմերներից։ Ձերքի տակ ունեք, թե նախորդ տարիներին ինչքան աջակցություն է ցուցաբերվել ու այս տարի այդ գործիքի պահանջվածությունն ինչպես է։ Կառավարության կողմից առաջարկվող խումքի մթերման գործընթացին օժանդակելու ծրագիրը ոչ միայն վերաբերում է խաղողի մթերմանը, այլև տարբեր կաթի, պտուղ բանջարեղենի մթերմանը, եւ այս տարի նույնպես կառավարությունը շարունակում է այդ օժանդակությունը ցուցաբերել։ Իհարկե, տարիներից կախված կառավարությունը որոշ դեպքերում ընդլայնում է իր գործիքակազմը, որոշ դեպքերում թողում է անփոփոխ։ Այս տարի սուբսիդավորում ենք 9%-ային կետը ներգրավող վարկերի եւ սահմանված ունենք արտոնյալ ժամկետ։ Նախորդ տարիներին 2022 թվականին այս ծրագրի շրջանակներում ներգրավել են 23.6 միլիարդ դրամի վարկ, որը հենց նպատակ է ունեցել արտադրողներին, ֆերմերներին ժամանակին վճարումները կատարել, երբ նաև հնարավոր է եղել մթերել այդ մթերքը։ 23 թվականին այդ թիվը կազմում է 15.5 միլիարդ դրամ, եւ պատմականորեն պետք է ասեմ, որ եթե հետևում ենք այս վիճակագրական ցուցանիշներին, ներգրաված վարկերի գրեթե 50%-ը բաժին է ընկնում հենց խաղողի մթերումներին, բայց ծրագրի մեկնարկից մինչ օրս 107.3 միլիարդ դրամի վարկ են ներգրավել եւ վճարումներ են կատարվել հենց ֆերմերներին։ Այստեղ պետք է ավելացնեմ, որ կառավարությունը չի սահմանափակում միայն այս օժանդակության գործիքով, մենք նաեւ տրամադրում ենք 50% պետական երաշխիք մթերումներ իրականացնող կազմակերպություններին, որպեսզի իրենք կարողանան այլ ավելի շատ մթերումներ իրականացնել, անկախ նրանից կարողանում են իրենք գրավի ապահովման միջոցներ տրամադրել բանկերին թե ոչ։ Սովորաբար մթերողների թիմը խնդիրը բավարար պայմաններ չունենալն է մեծ ծավալներ ընդունելու, այս իմաստով լիզինգային գործիքը կարծես թե բավական օգնում է արտադրողներին, այդ գործիքից որքանով են օգտվում հիմա։ Միանշանակ այն իր կարևոր դերակատարումն է ունեցել վերամշակող կազմակերպությունների արտադրական կարողությունների հզորացման, վերազինմանը։ Ագրոպարնային լիզինգի ծրագրի շրջանակում հնարավոր է ձեռք բերել նույն ֆերմենտացիոն տարաներ, պահամաններ և ստեղծել այն կարողությունները, որպեսզի ավելի շատ հումք մթերվի։ Եվ այդ էր պատճառը, որ կառավարությունը վերջերս հաստատեց մի ծրագիր, որտեղ մենք լիզինգի սահմանաչափը, ներգրավող գումարի սահմանաչափը բարձրացրեցինք շուրջ 2 անգամ, և այժմ արդեն 2 միլիարդ դրամ է։ Դա եկել է հենց այն ազդակը բիզնեսի կողմից, որ իրենք բավարար չափով ներդրումներ իրականացրել են, հատել են սահմանաչափը, և անհրաժեշտություն կա այլ ավելի վերազինելու իրենց արտադրությունը։ Բայց այս ամենին զուգահեռ Էկոնոմիկայի նախարարությունը նաև բազմաթիվ աջակցություններ է ցուցաբերում, եթե այսօր խոսում ենք ալկոհոլային խմիչք արտադրող կազմակերպությունների մասին, նշեմ նաև իրենց, որպեսզի իրենք հնարավորություն ունենան տարբեր միջազգային հարթակներում իրենց արտադրանքը ներկայացնեն, մուտք գործեն նոր շուկաներ և սպառումը ավելացնեն։ Եվ այս այսպես սպառման ծավալների ավելացումն էլ հանգեցնում է նրան, որ խաղողի նկատմամբ պահանջարկը մեծանում է։ Իհարկե, պետք է նաև ավելացնեմ, որ կառավարությունը հաստատակամ է մարտադրված ապրանքի, որակի, անվտանգության և հետագծելության ապահովման առումով, և այստեղ մենք քայլեր ենք իրականացնում, որոնք առաջիկայում ավելի նկատելի կլինեն։ Շնորհակալ եմ շատ հարցերի համար։ Խաղողաբույր այս սեզոնին մենք էլ ամփոփում ենք արձակուրդը Հայաստանում խորագրի այս տարվա շարքը էնոտուրիզմի սիրահարների համար հասցեներ հուշելով։ Արմավիրի մարզից պատմելու ենք 3 գինեգործական ընկերության մասին, որոնք անապակ խմիչք արտադրելուց բացի ունեն նաև զբոսաշրջային առաջարկներ։ Կազմակերպում են խաղողից գինի ճանաչողական այցեր, գինու համտեսներ, ներկայացնում հայկական խոհանոցը։ Բոլոր 3 հասցեներին բացի մարզը, ինչ որ իմաստով միավորում է նաև պատմությունը։ Երկուսը ընտանիքներ են, որոնք տարիներ շարունակ արտասահմանում ապրելուց հետո այգիներ են հիմնել Սարդարապատում, Առատաշենում։ Մաչանյան տոհմն էլ Վանից Էջմիածին է բերել, հասցրել, վերածնուն տվել պապենական գործին։ Ալուրիա գինուտանը մեկ պարտադիր հարց կա, որ հյուրընկալները միշտ ուղում են հյուրերին։ Что главное, что вы должны делать, когда вы приезжаете в дом Вин Алурия? Учителя вы? Опа. Да. Наслаждаться.
Ալուրիա գինիներն ու հյուրընկալության հասցեն, որն Ալուրիա տուն են անվանել, ընտանեկան համատեղ ջանքով է ստեղծել խաղաղագործության ու գինեգործության հանդեպ ունեցած սիրո մեծ մղումով։ Վանալճին հարակից Ալյուր գյուղում Մաչանյան տոհմի պապերն են այդ սիրո արմատները հիմնավորել, տարիներ անց թորներն են արդեն իջմացնում գործին նոր ընթացք տվել։ Զրոյական ներգործությամբ գինեգործություն։ Մենք այլ տարբերակ չգիտեինք գինի պատրաստելու, որովհետև տեսել էինք ոնց է պապիկը պատրաստում, հետո հայրիկը պատրաստում։ Պետերբուրգի ժամանակյալների վերջին օրն է Հայաստանում գործարանում մարանում շրջայցից ու 5 տեսակ ալուրիայի համտեսից հետո ուղիղ օթանավակայան են գնալու։ Այս վերջին կետը, այս վերջին ակորդն ուղղակի ֆանտաստիկ էր։ Դեռ երկար կջերմանանք այս գեղեցիկ օրվա հիշողություններով։ Ալուրիա տան խոհանոցում միշտ դոմինանտ է հայկական ավանդական համուհոտը, հիմնականում վանի, մշոր, շիրակի բաղադրատոմսերով, ու նաև պարտադիր է, որ օգտագործվող մթերքներն էլ լինեն միայն հայկական։ Անգամ բրինձն են բացառել իրենց խոհանոցից փոխարինել հաճարով, տոլմայի մեջ բլղուրով, սիմվոլիկայի համար մեկ բաղադրիչ էլ ունեն, որը հրաշալիորեն է համադրվում ցանկացած ուտեստի հետ, լինի կծու, թթու, քաղցր։ Մեկ պարտադիր ինգրեդիենտը դա խաղողն է։ Խաղողի կորիզի յուղի տեսքով, չամիչի տեսքով, հենց ինքը խաղողի տեսքով, խաղողի թփի տեսքով ու խաղողի ճյուղերի տեսքով։ Ալուրիա տանը գինին ու խոհանոցը չեն մրցակցում, բարեկամացած են, ոնց հյուրընկալներն են ասում, հյուրերն էլ հաստատում, մեկը մյուսին արժանի ու ներդաշնակ։ Արմավիրի մեկ այլ գինեգործական հասցեում, Ոսկենիում, հյուրերին միշտ ընդառաջ են գալիս հայկական ավանդական լակոնիկ բարեմաղթանքով ու գավաթներով։ Պրիեզդամ Մոսկվայում ապրող գյումրեցի ընտանիքին սարդարապատ բերեց պապի մեծ, բայց անկատար երազանքը՝ այստեղ խաղող աճեցնել, գինի ստանալ։ Խորհրդային տարիներին ընտանիքի հոր Սմբատի Բոստոնից Արմավիր եկած պապը կորցրել այս տարածքում ձեռք բերած հեկտարներով այգիները, որոնց մի փոքր մասը, 22 հեկտարը, տարիներ անց իրենք ետ գնեցին, վերականգնեցին։ Մենք իրականություն դարձրինք պապի երազանքը։ Այսօր մենք ամուր կանգնած ենք մեր հողի վրա, ստեղծում ենք պատմություն, ստեղծում ենք նոր որակ։ 2013-ին շուկա մտավ Ոսկենին ու արդեն 10 տարի է նաև հյուրեր են ընդունում գինու համտեսներ կազմակերպում։ Համադասրանցի ռուս աղջիկներին միավորում է նաև նոր զգացողությունների, նոր արկածների հանդեպ սերը։ Որոշել են գալ գինեգործական հասցե ոչ միայն հայկական գինիներին ծանոթանալու, նաև դրանց պատրաստման նոր ու ինչնավելի հետաքրքիր է՝ հին ավանդական ձևին մասնակից դառնալու։ Հյուրերի կարելի ասել էքստրեմալ զգացողությունները շարունակվում են արդեն թոնրի շուրջ։ Տանտերը որոշել է նրան զարմացնել Գյումրվա հին ավանդական ուտեստով, 12 ժամ առաջ է թոնիր իջեցրել ցուլիկի եղջյուրներով հատվածը։ Էնոտուրիզմի սիրահար ընկերուհիներին հայկական գինու նոր տեսակներ բացահայտելու ցանկությունը շարունակ նոր փորձառությունների է մղում, հասցեն, որն ընտրել են այս անգամ Առատաշենի գիներանն է։ Ճիշտ է, որ ասում են Արարատին հանդիման խաղողի այգիները հատուկ էներգետիկայով են պարուրված ու դրանից ավելի համեղ են դառնում։ Իհարկե, մենք իսկապես զգում ենք այդ ազդեցությունը։ Հայկական էնդեմիկ սորտերից Արենիից ոսկեհատից են ստացել, կարելի ասել, դեռ նորատի իրենց գինիները։ 18 թվականից սկսել ենք խաղաղագործությամբ զբաղվել։ Ու մեր առաջին բերքը ստացել ենք անցյալ տարի, ու այդ բերքից արդեն ունենք գինի։ Գինին անվանել են շունչ, ճիշտ այնպես, ոնց 6 տարի առաջ նոր շունչ տվեցին անմշակ այս հեկտարներին, դարձնելով խաղողի պտղատու այ գիներ։ Խաղաղագործության ու գինեգործության հանդեպսերը Եղոյան ընտանիքին երկար տարիներ անց բերեց հայրենիք, իրենց հետ բերեցին նաև գրագետ մոտեցումներն ու փորձը, որ ուսումնասիրել յուրացրել էին աշխարհի ամենատարբեր երկրներում խաղող գինի արտադրող տնտեսություններում պտտվելով։ Իսկ գործում այս անգամ մանրուքներն են կարևոր վարդերն, օրինակ յուրաքանչյուր խաղաշարքի դիմաց պարզվում է սոսկ գեղեցկության համար չեն։ Երբ որ Ֆրանսիայում տեսանք, մտածեցինք, դե էլ ես ֆրանսիացիները ամեն ինչ էսթետիկայի եմ բերում, բայց պարզվեց, որ սա միայն էսթետիկա։
մաթեմատիկա չի։ Եթե վարդը հիվանդացել է, նշանակում է խնդիրներ կան։ Արտաշենի գիներանի հյուրընկալների համար կարևոր է, որ իրենց հյուրերն այստեղից հեռանան, նախ եւ առաջ իրենց գինու համը մտապահելով ու հասցեն երկիրը, հողը, որը ծնունդ է տալիս անապակ այս ոգելիցին։ Լավ գինին լավ այգուց է սկսվում։ Ու երբ որ մարդիկ գալիս են, տեսնում են, թե դա որտեղից է, շատ նման է, երբ որ գնում ես հարս ուզելու։ Դու գիտես ընտանիքին արդեն, ճանաչում ես, ու շատ կարևոր է դա։ Սեպտեմբերյան կեսօրներն Արմավիրում շոգ են, փոխարենը երեկոներն են զով, նաև քամոտ, բայց անգամ քամին այստեղ գինու հետ հաշտ է, նրանց շփումից, բարեկամությունից երաժշտություն է ծնվում։ Լսում եք։ Երգում են բաժակները։ Տնտեսագետ եւ իրավաբան Զույգը նախորդ տարվանից կրկին ուսանող է Գերմանիայի Նույնշտադտ քաղաքի խաղաղագործության եւ գինեգործության ուսումնասիրության Եվրոպայում ամենամեծ կենտրոններից մեկում։ Անբարած նոր գիտելիքի արգասիքը գինուն նորանոր տեսակներում կմարմնանա, մյուս տարվանից էլ շունչ գինիները կսկսեն նաեւ ճանապարհորդել աշխարհին պատվելու հայկական տեղացին սորտերի, տերուարի ու իրենց բաժին հասած հոգատարության մասին։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար։ Տեսանյութերը, որոնք չհասցրիք դիտել կամ ուզում եք նորից դիտել, կարող եք գտնել YouTube-ում Armgov Edge-ում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարություն Facebook-յան Edge-ում։ Լավ մնացեք, մեր հանդիպումը մեկ շաբաթից է։